սկսեց ինքը խմելը։ Գիշերները տուն չկար, գումար, որ աշխատում էր, տուն չէր բերում, ամբողջովին խմում էր։ Երեխեքը ցանկություն չեն ունեցել, որ իրա դեմքը տեսնեն։ Երեխաներին սոված էր ինքը թողնում, տունը գումար չէր բերում։ Եկել է խմած վիճակով, երեխեքը փախել են ճղճղված օրերով, գյուղացիների մոտ է հայտարար կանելով։ Երեխայի հոգեբանությունը ջախջախված էր։ Նայ, ես երկու երեխեքը, որոնց կրտել դասերակել ու միջև էս գոնե այս տարիքին հասցրել են, արի տեր կանգնի, ոչխար։ Հետ դարդ չկա, դիտեք այսօր երեկոյան Կիսաբաց լուսամուտներից ներս։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Եթե դեռ չեք դիտել մեր վերջին թողարկումը, ապա սեղմեք այստեղ։ Ժամանակն է բաժանորդագրվելու, եթե բաց եք թողել այդ հնարավորությունը առաջինը տեսնելու համար մեր բոլոր տեսանյութերը։ Բաժանորդագրվեք ալիքին սեղմելով այս կոճակը։